Սիվիլիզացիայի օգուտը նա է, որ սա ոչ թե պետք է 1-2 օր տևի, անընդհատ, ես բազմիցս նշել եմ, որ պետք է մարդիկ, յուրաքանչյուր մարդ աշխատանքի գնալուց, աշխատանքից տուն վերադառնալուց ուղղակի այսպես մտնի, հարցնի, հա, եթե իմ գործի տեղը Մասիվում է, ես հարցնում եմ, Մասիվ գնացող կա եւ տեղափոխենք։ Շատ մարդ կա, որ այդ 50 դրամը չունեն, որ ավել Ձեր տան։ ընկերները միանում են Հովոն, Այո, Մկրտիչը միանում են ձեզ։ Իրանք այս պահին քաղաքում չեն, նկարահանումներ են, բայց որ գան, ինձ թվում է անպայման կմիանան։ Իսկ եթե մրցույթ հայտարարվի, դուք գիծ կվերցնեք աշխատացնեք ժողովրդի համար։ Ճիշտն ասած, դա իմ պրոֆիլը չի, ես իմ աշխատանքով եմ զբաղված եւ ինձ թվում է ժողովուրդը կասի լավ թե վատ։ Եղա, մերսի։ Այսօր քանի անգամ եք եկել։ Պարոն Փաշինյան, որ ուղղությամբ եք երթևեկելու։ Մասիվ։ Եվ այսօր առաջինն է։ Այո, ընդհանրապես առաջինն է։ Ինչքան եք մտադիր շարունակել։ Գիտեք, ինչքան ժամանակս կների։ Եք կարծում արդյունք կտա։ Արդյունքն է, որ քաղաքացիներին ես հիմա կհասցնեմ Մասիվ, հույս ունեմ բարեհաջող առանց միջադեպերի։ Մի հոգի է։ Ես նկատի ունեմ ընդհանուր շարժումը։ Ես կարծում եմ, որ քաղաքացիները բոլոր դեպքերում պետք է իրանց իրավունքների համար պայքարեն եւ մենք մեր ուժերի ներածի չափով, այսինքն մենք առաջին հերթին պիտի պայքարենք քաղաքացիների իրավունքների համար եւ իհարկե քաղաքացիներն էլ իրենց հերթին ինչքան ուժեղ լինի այդ շարժումը, այնքան։